Կիրանցի Սուրբ Երրորդություն եկեղեցին կառուցվել է 1888 թվականին եւ խորհրդային կարգերի հաստատումից հետո 20-ական թվականներին փակվել է, գմբեթը ավերվել է եւ վերածվել է պահեստի եւ 2023 թվականին կառավարության որոշմամբ միջոցներ հատկացվեցին 64 միլիոն դրամ եկեղեցին վերականգնելու համար եւ այսօր տեղի ունեցավ եկեղեցու օծումը։ Հայաստան-Ադրբեջան պետական սահմանից ընդամենը 30-40 մետր հեռավորության վրա եւ Կիրանցի բնականաբար սահմանազատված հատվածում եւ սա շատ խորհրդանշական եւ կարեւոր քայլ է եւ այս առիթով էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանում աշխատող, արդյունք ստեղծող, հարկերը վճարող բոլոր իրավաբանական եւ ֆիզիկական անձանց, որովհետեւ նրանց աշխատած եւ պետական բյուջե վճարած միջոցներից է, որ կառավարությունը հնարավորություն ունեցավ Կիրանցի Սուրբ Երրորդություն եկեղեցին վերականգնել։ Եկեղեցին օծված է եւ այսօրվանից այնտեղ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու կարգով տեղի կունենան համապատասխան արարողություններ։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը, Աստված պահապան Կիրանցին։